Շատ մոտ ենք մեր նպատակների կյանքի կոչմանը, դիտարկվում է Իրանի դեմ ռազմական գործողությունների դադարեցման հնարավորությունը, հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Սակայն սոցցանցում այս գրառումից ժամեր առաջ ԱՄՆ նախագահը նշել էր, որ Իրանի հետ հրադադարի համաձայնագիր չի կնքելու, քանի որ նրա ձևակերպմամբ առավելություն ունեցող կողմը չի գնում հրադադարի։ Իրանի հրթիռային ներուժը, արձակման կայանքները, ռազմարդյունաբերական բազան, ռազմածովային և ռազմաօդային ուժերը ոչնչացվել են։ Երբեք թույլ չենք տա, որ Իրանը նույնիսկ մոտենա միջուկային զենքին։ Հակառակ դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգները միշտ կարող է արագ և հզոր արձագանք տալ։ Թրամփը հայտարարել է, որ Իրանի ղեկավարությունն էլ գրեթե ամբողջությամբ ոչնչացվել է։ Մենք ցանկանում ենք զրուցել նրանց հետ, բայց չկա մեկը, ում հետ կարող ենք խոսել։ Եվ գիտեք ինչ, դա մեզ դուր է գալիս, ասել է նախագահը։ Նա վերահաստատել է աջակցությունը և պաշտպանությունը Վաշինգտոնի մերձավորարևելյան դաշնակիցներին։ Հորմուզի նեղուցն էլ պետք է պահպանվի և վերահսկվի անհրաժեշտության դեպքում այլ երկրների կողմից, որոնք օգտագործում են այն։ Միացյալ Նահանգները դա չի անում։ Եթե մեզ խնդրեն, կօգնենք, բայց դա անհրաժեշտ չի լինի, երբ Իրանից բխող սպառնալիքը չեզոքացվի։ Թրամփը հավելել է, լավ կլիներ, որ Հորմուզի նեղուցից ամենաշատն օգտվող Չինաստանը և Ճապոնիան մասնակցեին նեղուցի ապաշրջափակման հնարավոր գործողությանը, որը ցանկանում է նախաձեռնել Վաշինգտոնը։ Նա բողոքել է, որ ՆԱՏՕ-ն վախենում է միանալ ԱՄՆ-ին։ Թրամփը նաև մեկնաբանել է տեղեկությունը, որ Մեծ Բրիտանիան թույլ է տվել ԱՄՆ-ին օգտագործել իր բազաները Հորմուզի նեղուցին սպառնացող իրանական թիրախներին հարվածելու համար։ ԱՄՆ նախագահը նշել է, որ Լոնդոնը դեռ վաղուց պետք է նման որոշում կայացներ։ Հրադադարի հավանականությունը մեկնաբանել են Թեհրանից։ Հանդես ենք գալիս ոչ թե ժամանակավոր հրադադարի, այլ պատերազմի ամբողջական, համապարփակ և վերջնական ավարտի օգտին։ Մի քանի երկիր փորձում է այդ հարցում հանդես գալ որպես միջնորդ։ Թեհրանը բաց է ցանկացած նախաձեռնության համար և պատրաստ է դիտարկել առաջարկները։ Չնայած շարունակվող դիվանագիտական ջանքերին, Միացյալ Նահանգները դեռևս պատրաստակամություն չի ցուցաբերել իրական կարգավորման համար։ Նա շեշտել է, Վաշինգտոնն ասում է, թե հաղթում է, բայց իրականությունն այլ բան է ցույց տալիս։ Անդրադառնալով Հորմուզի նեղուցը փակելու համար Իրանին ներկայացվող մեղադրանքներին Արաղչին հայտարարել է, այն փակ չէ նավագնացության համար, որոշ երկրների նավեր Թեհրանի թույլտվությամբ անցնում են նեղուցով։ Իրանական կողմը Տոկիոյի հետ վերջին շփումներից հետո պատրաստ է ապահովել նաև ճապոնական նավերի անվտանգ անցումը։ Դիվանագետը պարզաբանել է, որ անցման սահմանափակումը տարածվում է միայն այն նավերի վրա, որոնք պատկանում են Իրանի վրա հարձակումներին մասնակցող երկրներին։ Հորմուզի նեղուցի հարցը հեռախոսազրույցում քննարկել են Հնդկաստանի վարչապետը և Իրանի նախագահը։ Նարենդրա Մոդին շեշտել է, Հնդկաստանը, որը նեղուցով էներգակիրների մատակարարումների հիմնական շահառուներից է, դեմ է ծովային ուղիների շրջափակմանը։ Կողմերը նաև դատապարտել են տարածաշրջանի կարևորագույն ենթակառուցվածքների վրա հարձակումները։ Մասուդ Փեզեշքյանն ավելի վաղ հայտարարել էր, որ Թեհրանը չի ցանկանում կռվել հարևանների հետ։ Նրա խոսքով՝ Մերձավոր Արևելքի պետությունների միջև տարաձայնություններից շահում է միայն Իսրայելը։ Հատկանշական է, որ Հորմուզի նեղուցի սահմանափակման և տարածաշրջանի նավթագազային օբյեկտների թիրախավորման հետևանքով աշխարհում հասունացող էներգետիկ ճգնաժամի ֆոնին Միացյալ Նահանգները որոշում է կայացրել ժամանակավորապես չեղարկել իրանական նավթի նկատմամբ պատժամիջոցները։ ԱՄՆ ֆինանսների նախարարը տեղեկացրել է, որ Միացյալ Նահանգները թույլատրել է իրանական այն նավթի և նավթամթերքի տեղափոխումը, որն արդեն բեռնված է նավերի վրա։ Այս նավթը նախատեսված էր ցածր գներով վաճառել Չինաստանին։ Պատժամիջոցների չեղարկումը թույլ կտա դրան մուտք գործել համաշխարհային շուկա։ Խոսքը մոտավորապես 140 միլիոն բարելի մասին է։ Իրանական նավթի մատակարարումների լիցենզիան ուժի մեջ կլինի մեկ ամիս։ Վաշինգտոնը ժամանակավորապես թուլացրել է նաև ռուսական նավթի նկատմամբ գործող պատժամիջոցները՝ նավթի գների աճը կանխելու համար։ Էներգետիկ ճգնաժամը հատկապես սուր է զգացվում Մերձավոր Արևելքում։ Reuters-ը գրում է, որ վերջին ժամերին Իրաքը ֆորս-մաժորային իրավիճակ է հայտարարել արտասահմանյան ընկերությունների կողմից շահագործվող բոլոր նավթահանքերում։ Նշվում է, որ ռազմական գործողությունները խաթարել են Հորմուզի նեղուցով նավագնացությունը, ինչի հետևանքով Իրաքից նավթի արտահանումն արգելափակվել է։ Հրադադարի մասին խոսակցությունների ֆոնին Իրանը և Իսրայելը ամերիկյան ուժերը շարունակում են փոխադարձ հարվածները։ Իրանական ուժերը հարվածել են Իսրայելի տարածքին, Թել Ավիվի օդանավակայանում վառելիքային բաքեր են թիրախավորվել։ Տեղեկություններ կան, որ Երուսաղեմում հայկական թաղամասից ոչ հեռու հրթիռի բեկոր է ընկել։ Թեհրանը նաև նախազգուշացրել է, որ կարող է հարվածել Արաբական Միացյալ Էմիրություններում գտնվող օբյեկտների, հորդորելով Ռաս ալ Խայմա քաղաքի բնակիչներին տարհանվել։ Պայթյուններ են որոտացել Սաուդյան Արաբիայում, Բաղդադում ամերիկյան բազա է հրթիռակոծվել։ Կրկին թիրախավորվել են Թեհրանը, Թավրիզը և այլ բնակավայրեր։ Ըստ տեղական ԶԼՄ-ների՝ մայրաքաղաքում զոհվել են խաղաղ բնակիչներ, այդ թվում երեխաներ։ Միացյալ Նահանգները և Իսրայելը հարված են հասցրել Նաթանզ քաղաքում գտնվող իրանական միջուկային օբյեկտին։ Տեղեկությունը հաստատել է Իրանի ատոմային էներգիայի կազմակերպությունը։ Ռադիոակտիվ նյութերի արտահոսք չի գրանցվել։ Ըստ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության՝ հարվածել են նաև իրանական ՀՕՊ համակարգերի։ Իսրայելի պաշտպանության նախարարն էլ զգուշացրել է, որ պատրաստվում են էականորեն ինտենսիվացնել Իրանին հարվածները։ Ռազմական գործողություններ են նաև Լիբանանում։ Բեյրութում պայթյուններ են լսվել։ Հաղորդվում է, որ երկրի հարավում ՑԱՀԼ-ի և Հզբոլահի ուժերի միջև ցամաքային բախումներ են եղել։ Դիանա Գասպարյան, Լուրեր։